Մի հատ ծրագիր ունենք, 75 քառակուսի մետրը, պետությունը կառուցապատողին հողը անվճար տալիս է, էլեկտրաէներգիայի, ջրի միացման վճարվի կարիք չի ունենում ու 75 քառակուսի մետրանոց պրոյեկտ է տալիս։ Գինը մոտավորապես, օրինակ, նայել էինք 150-ից 190 հազար դրամ ամսական։ 75 հազար սեփական տունը առանց հիմնական վճար։ Նոր ամուսնացած, այսինքն վերջին 5 տարվա մեջ ամուսնացած զույգը կամ ով երկուսից ավել երեխա ունի։ 2-3 սենյակ է գալիս։ Երիտասարդ ընտանիքներին 1-2 երեխան շատ քիչ է գոնե, պետք է 4 երեխա, Երիտասարդների ծրագրով իրանք, ինչքան գիտեմ, 75 քառակուսանոց բնակարան չեն տրամադրում։ Հայ ընտանիքներում 3-4 երեխա պետք է տանել լինի։ Հայաստանը աշխարհի միակ երկիրն է, որտեղ ինչքան կրթությունը բարձր է, այդքան շատ են երեխա ունենում։ Աշխարհի միակ երկիրն է, որ մայրաքաղաքը ավելի շատ երեխա ունենում։ Դա էլ բերում է նրան, որ լավ կրթությունը մեզ մի քանի դրական արդյունք է տալիս։ Մեծ ընտանիքներ, իսկ մեծ ընտանիքը դա ուժ է։